Հազ, մրսածություն, առավոտները ելնում ես, չափից շատ ես ծխե ախպերս խեղդում, հա։ Նորմալ է, շատ մարդկանց մոտ է այդ խնդիրը լինում։ Ես գտել եմ լավագույն մեթոդը, ամենաէժան, ամենապարզ հասարակ, որ հազից սենց մոռանաս էլի, որ հազ գոյություն ունի, որ գոյություն ունի թոքերի խնդիր, այսինքն թոքերդ միշտ լինի մաքուր։ Ես ոնց եմ այդ խնդիրը լուծել։ Նայեք, ամենամաչելի պրոսպանը։ Էսի ոնց ես օգտագործում։ Ինչի համար ընտրեցի պրոսպան, ուշադրություն դարձրեցի 2 տարեկանից սկսած մարդիկ կարող են օգտագործեն։ Ջան։ Բայց դե ամեն դեպքում, եթե խոսքը վերաբերում է երեխաներին, պիտի լինի բժշկի ցուցում պարտադիր։ Մեծերի հետ կապված ոնց է։ Նայել ես, այն պարզ ու հասարակ, էսի տենում ես ախպերս։ Ստե գրած է 12 միլի։ Բացում ես, լցում ես 12 միլին, օրը 3 անգամ։ Կարաս առավոտ, կեսօր, իրիկուն ժամերը ոնց ուզում ես հարմարացրա։ Խմում ես, էս մի հատը խմես, իմ կարծիքով հերիք ա, որ այդ վիճակը մոտիցդ անցնի։ Հազը մոռանում ես ինչ ա։ Թոքերը տնենց ա մաքրում, այդ սև վիճակը դառնում է ճեպ ճերմակ։ Ծխող մարդկանց համար այն որ ավելի շատ էսի կարևոր ա, որովհետև հիմնականում առաջանում ա ծխելուց։ Ես էլ ահա որ շատ ծխում եմ, ճիշտ ա, լավ բան չի ծխելը, բայց դե պրոսպանով մոռացանք, որ հազում ես կամ խրպոտություն առաջանում կամ ձենդ փոխվում ա։ Իդեալական են, որ սենց ոնց գիտեիր մինչև ծխելդ, այդ ձև ունենում ես ձենդ։ Կապի միջոց եմ տալի 093 43 08 03։ Ես պատվիրել եմ հենց այստեղից, Արկա դեղատուն։ Ամենաէժան դեղն է, կոպեկներով, գերմանական դեղ ա, էս ռուսերեն գրածի վրով շատ ժամանակ ցույց եմ տալի, ասում են ռուսերեն ա գրած, ռուսական ա։ Ոչ, պրոստը ռուսերեն են գրել, որ հեշտ լինի մարդկանց համար կարդալը, գերմաներեն չեն գրել։ Ես կցանկանամ, որ հայերեն է գրվի, բայց ռուսերեն գրել են, որ շատ մարդ կարենա հասկանա։ Հիմա կապի էլ փորձի կարծիքդ կգրես ախպերս։